Մոսկվայում հայկական պատվիրակությունը ներկայացրել է Լաչինի ճգնաժամի հետևանքներն ու ընդգծել հապկի հստակ քաղաքական գնահատականի անհրաժեշտությունը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը փակելու վերաբերյալ ազգային ժողովի հայտարարության նախագծի առնչությամբ խորհրդարանական լսումները հրավիրել Հայաստան խմբակցությունը։ Հայաստանում ներդրվում են միջազգային կրթական չափորոշիչներին համապատասխան մեխանիզմներ։ Մշտական հանձնաժողովի աշխատանքների առանցքում ոչ ֆորմալ կրթության և արտադրոցական հաստատությունների հարցերն են։ Նիստեր են գումարել ազգային ժողովի մշտական հանձնաժողովները, քննարկվել են մի շարք ոլորտների բարելավմանը միտված օրինագծեր։ Անցնող շաբաթ Մոսկվայում կայացել է ՀԱՊԿ անդամ պետությունների խորհրդարանների հանձնաժողովների նախագահների խորհրդակցությունը։ Հայկական պատվիրակությունն ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի գլխավորությամբ մասնակցել է միջոցառմանն ու այդ ամբիոնից ևս բարձրաձայնել մեր երկրի օրակարգային հարցերը։ Անդրանիկ Քոչարյանը մանրամասը ներկայացրել է Լաչինի միջանցքի փակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամն ու փաստել. Արցախի ժողովրդի համար կյանքի անտանելի պայմաններ ստեղծելով Ադրբեջանը ձգտում է ստիպել բնակիչներին լքել հայրենի հողը։ Ըստ նրա ադրբեջանական իշխանությունները հերթական էթնիկ զտումն իրականացնելու մտադրություն ունեն, և Լաչինի միջանցքի շրջափակման փաստը պետք է դիտարկել այդ պետության կողմից իրականացվող համակարգված քաղաքականության մաս։ ՀԱՊԿ-ից Հայաստանի ակնկալիքների մասով պատգամավորը նախ և առաջ ընդգծել է Ադրբեջանի ագրեսիայի փաստին հստակ քաղաքական գնահատականի անհրաժեշտությունը։ Ինչու ենք մենք ցանկանում, որպեսզի ՀԱՊԿ-ը հստակ գնահատական տա Ադրբեջանի գործողություններին, որովհետև չես կարող ասես, որ ագրեսիա չի եղել։ Մեր պահանջը ընդամենը որ ՀԱՊԿ-ը որպես ռազմական միավոր գնահատեր առաջինից, գնահատելուց հետո արդեն կլինեին գործողությունների այն շրջանակները, որոնք բախելու են ագրեսիայի ագրեսոր պետության նկատմամբ նաև ՀԱՊԿ անդամ պետությունների անհրաժեշտ գործողություններին։ ՀԱՊԿ-ի հետ պետք է աշխատել, և հայկական կողմը ճիշտ շեշտադրումներով է աշխատում՝ հաշվի առնելով մեր երկրի շահերը։ Նման համոզմունք է հայտնում պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը։ Այս անգամ էլ առաջնային եղել են մեր երկրի շահերը, և խորհրդարանական այս հարթակը հենց ծառայեցրեց այդ նպատակի համար։ Տեսնենք ուր են գնում, գնանք առաջ, հաջորդիվ կլինեն արդեն այլ ձևաչափով հանդիպումներ, և դրանք պետք է հետևեն գործնական գործողություններ, որոնք պետք է բխեն մեր և Արցախի սահմանների պաշտպանությունից ելնելով։ Իսլամական համագործակցության կազմակերպության թուրքական պետությունների խորհրդարանական վեհաժողովի հետ ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի հարաբերությունների պաշտոնական ձևակերպումը ընթացիկ փուլում հայկական կողմի համար ընդունելի չէ, նշել է ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ու հավելել. Այդ կառույցների աշխատանքային մարմինների կողմից իրագործվում են հայատյաց քայլեր, հստակ գնահատականներ են հնչեցվում հոգուտ Ադրբեջանի։ Դրանք շատ զգայուն հարցեր են մեր համար։ Մեր մասնակիցները որևէ ձև չարձագանգեցին, գիտակցելով, որ այս խնդիրները մեր համար շատ կարևոր են, և մենք ըստ էության չենք կարող ընդունել նրանց նույնիսկ դիտորդական առաքելության ներկայությունը։ Հակոբ Արշակյանը խորհրդակցության ընթացքում ներկայացրել է նաև իր ղեկավարած վեհաժողովի քաղաքական հարցերի և միջազգային համագործակցության մշտական հանձնաժողովի գործունեությունը։ Քննարկվել են նաև միջազգային հարաբերություններին պաշտպանությանն ու անվտանգությանը վերաբերող հարցեր։ Այցի շրջանակում պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը մասնակցել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ կայացած աշխատանքային հանդիպմանը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ հրավիրվել էին խորհրդանական լսումներ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը պարբերաբար փակելու վերաբերյալ խմբակցության ներկայացրած ազգային ժողովի հայտարարության նախագծի առնչությամբ։ Աշխարհակահաղաղական զարգացումները և տարածաշրջանային իրադարձությունները բավականին լուրջ ազդեցություն ունեն Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության վրա, և այդ ամենը տանում են նրան, որ մենք գտնվում ենք շահերի բախման կիսակետում, ոչ միայն ուժային կենտրոնների կողմերից կատարվող միջոցառումների, այլ նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից վարած քաղաքականության։ Հայաստանի Հանրապետությունը ունի հանձնառություն Արցախի անվտանգությանը և այլ հարցերին տեր կանգնելու։ Լաչինի միջանցքի հետ կապված խնդիրները առայժմ գտնվում են ներքաղաքական դաշտում, մենք կարող ենք փոփոխություն մտցնել այս իրավիճակում, եթե կարողանանք հանրային քաղաքական լայն կոնսոլիդացիայի միջոցով Հայաստանի քաղաքականության փոփոխություն իրականացնել։ Անդրանիկ Թևանյանը ներկայացրել է Լաչինի միջանցքի փակման գործընթացը Հայաստանի իշխանությունների հետ ունեցած իրենց սկզբունքային տարաձայնությունները։ Մեր գլխավոր խնդիրը տեսնում ենք Ղարաբաղյան հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորումը հիմնված Արցախի ժողովրդի ինքնորոշման
առանց համանափակումների իրականացման վրա։ Ինչպես տեսնում եք, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը իր նախընտրական ծրագրում շատ ճիշտ թեզեր է արձանագրել, որը հակասում է ձեր ասացին, թե իրենք տեսնում են Ադրբեջանը կազմում Արցախը։ Մասնակիցներն անդրադարձել են ադրբեջանա-թուրքական տանդեմի հեռահար նպատակներին, ադրբեջանի ռազմատենչ քաղաքականությանը, արցախայության խնդիրներին և ստեղծված իրավիճակի հաղթահարման ուղիներին։ Բերձորի միջանցքը փակելը ինքը ադրբեջանի կողմից պատերազմը վարելու էլեմենտ է։ Սովորաբար տարածքների շրջափակումը ինքն ունի ռազմական նպատակ և ոչ քաղաքական։ Ելույթ ունեցողները քննադատել են Հայաստանի իշխանություններին, նշելով մի շարք գործոններ, որոնց հետևանքներն այսօր երևում են։ Խոսել են իշխանությունների անգործությունից, պատերազմից ու դրան հաջորդող իրավիճակից, քաղաքացիներին խոստումներ տալու և չկատարելու, Արցախի ինքնորոշման իրավունքի, ինչպես նաև Լաչինի միջանցքի հարցում լուծումներ տալու, թերանալուց։ Խոսել են նաև իշխանապողությունից, ինչը ոչ բոլորի կարծիքով համարվել է արդիական։ Ղարաբաղյան հարցի շարքումը Հայաստանում իշխանություն գալու հնարավորություն չի տալու ձեզ, մոռացեք դա առաջինը։ Հայաստանում իշխանություն կարագակ և Հայաստանի քաղաքականությունը որոշեք, միայն այն դեպքում, երբ որ Հայաստանի ժողովուրդը ձեզ կտա այդ մանդատը։ Միակ ձևն է, ավարտվել է մնացած բոլոր սցենարները։ Ինչ վերաբերում է մեր գործողություններին, մենք պատասխանատու իշխանություն ենք, որը իրականացնում է իր կողմից հռչակած քաղաքականությունը։ Մենք պատասխանատու իշխանություն ենք, որը ապահովում է Հայաստանի պետական շահերի սպասարկումը։ Ամփոփելով լսումներն, Անդրանիկ Թևանյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովի հայտարարության նախագիծը կլրամշակվի և կդրվի շրջանառության մեջ։ Հայաստանում ներդրվում են միջազգային կրթական չափորոշիչներին համապատասխան մեխանիզմներ։ Դրանով էլ պայմանավորված մեկնարկել է կրթության մինչև 2030 թվականը զարգացման պետական ծրագիրը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը հետևողականորեն ուսումնասիրում է բոլոր ոլորտներն, արձանագրում խնդիրներն ու իրականացնում օրենսդրական բարեփոխումներ։ Աշխատանքների առանցքում այժմ ոչ ֆորմալ կրթությունն է և արտադրոցական հաստատությունները հստակեցվել են ուղղությունները, որոնց մասով էլ կատարվելու են օրենսդրական բարեփոխումները։ Ինչպիսի կազմակերպային իրավական ձև պետք է ունենան նրանք, սկսած շենքային պայմաններից, ենթակառուցվածներից մինչև օրինակ տնօրենին ներկայացվող պահանջները, մանկավարժներին ներկայացվող պահանջները, նրանց աշխատավարձերը, նրանց տրվող, այսպես ասած, սոցիալական երաշխիքները։ Հայաստանում այսօր կա շուրջ 410 արտադպրոցական հաստատություն։ 7000 մանկավարժ 100000 երեխայի սովորեցնում է մշակույթի, մասնավորապես պարարվեստի, գեղարվեստի, սպորտի, տարբեր ճյուղերի գիտելիքներ և հմտություններ։ Շուրջ 1 տարի առաջ է հանձնաժողովը բոլոր շահագրգիռ կառույցների հետ սկսել բարեփոխումների գործընթացը։ Աշխատանքները գրեթե հասնում են վերջնափուլին, նշում է Սիսակ Գաբրելյանն ու հավելում։ Նման հանդիպումները միտված են մեխանիզմների կատարելագործմանը։ Արտադպրոցական հաստատությունների գործնական մասով գրեթե 30 տարի ոչինչ չի արվել, նշում է մանկապատանեկան ստեղծագործության քաղաքային կենտրոնի տնօրենը։ Հետևողական աշխատանքի արդյունքում է, որ այսօր սկսվեց մի քննարկում ոլորտի, որին անդրադարձ անկեղծ ասած շատ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել, մինչդեռ ոլորտը շատ տարողունակ է, առկա օրենսդրական և ենթաօրենսդրական ակտերով, ինչպես նաև ընթացիկ ընթացակարգերով, որևէ ձևով հստակ չի կանոնակարգվում։ Ամենագլխավոր խնդիրը, որը ոլորտը ունի, սահմանումների չկարգավորված լինելն է։ Ոլորտի բարեփոխման աշխատանքներին օժանդակությամբ միացել է նաև ազգային ժողովի հավատարիմ գործընկեր Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության միջազգային հանրապետական ինստիտուտը։ Ազգային ժողովի հետ աշխատում ենք 2019 թվականից, իրականացրել ենք բազմաթիվ ծրագրեր։ Ուրախ եմ այս նախաձեռնության համար։ Սա հնարավորություն կտա առավել արդյունավետ կազմակերպել երիտասարդների կրթությունը։ Կներդրվի նաև ատեստավորման համակարգ, որը թույլ կտա ապահովել բալանսավորված վարձատրություն։ Հաստատությունը տարբեր ենթակայության են, բարձրացության չափերը տարբեր են և ատեստավորման արդյունքում մենք նաև համաչափ մոտեցում ենք պլանավորել։ Երկօրյա քննարկումների արդյունքում ներկայացվել են փորձագիտական աշխատանքն ու արտադպրոցական դասերակության ուղենշային մշակումները։ Հերթական նիստերին ընդառաջ նախագծերը քննարկվել են ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովներում։ Պատգամավորներն ու կառավարության անդամները նախնական մշակումներում հստակեցրել են օրենքներում առաջարկվող կարգավորումները։ Փոփոխությունները միտված են բարելավվելու երկրի սոցիալական, տնտեսական, առողջապահական, իրավական, կրթական ոլորտներն ու ամրապնդելու գործարար միջավայր պետություն կապը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Գևորգ Պապոյանը, Արուսյակ Մանավազյանն ու Նարեկ Գրիգորյանն առաջարկում են Հայաստանում արգելել արտաժույթով հիփոթեքային
մշակութային վարկերի տրամադրումը։ Նախագիծը քննարկվել է ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովում։ Պապոյանն անդրադառնալի է համարում, որ դրամային եկամուտ ունեցող քաղաքացին վարկ վերցնի դոլարով կամ եվրոյով։ Ըստ պատգամավորի դա բավականին ռիսկային է։ Մեկ ամիս առաջ եվրոյի փոխարժեքը 400 էր, այսօր մոտ 440 եւ 10%-ով մարդու բեռը մեկ ամսվա ընթացքում ավելացել է։ Շինարարությունը մեր երկրում մեծ տեմպերով աճում է զգալի է, հատկապես պետական ծրագրով իրականացվող բնակարանաշինությունը։ Սրան զուգահեռ արվում է հնարավոր ամեն ինչ ապահովելու անցումը արտարժույթից դրամային հիպոտեկային վարկերին։ Նախկինում արտարժույթով վարկերը ինչ-որ մի պայի ընդհուպ մինչև 60% էին կազմում 2010-ականների սկզբին, հիմա էականորեն կրճատվել են և հասել են 16-17%-ի, բայց մենք շարունակելու ենք այդ քաղաքականությունը, և օրինակ 20 տարի հետո ենթադրվում են, որտեղ ամենաերկար հիպոտեկային վարկերը 20 տարի են թերևս հիմա, մենք հասնենք մի կետի, երբ որ զրոյի դա կհասնի։ Պատգամավորի դիտարկմամբ հանրային շահը պետք է ամեն ինչից վեր լինի։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի օրակարգում էլ 6 հարցեր մի մասն ընդունվել է, մի մասն էլ հետաձգվել է լրամշակման համար։ Ի թիվս այլ օրինագծերի Բաբկեն Թունյանն առանձնացնում է ընդերքի մասին օրենքի նախագիծը։ Անբարեխիղճ արդյունահանողների գործողությունների հետևանքով առաջացել են արագ սկետի հունի և պետական սահմանի փոփոխության վտանգներ։ Իրավիճակը հասկանալու և հնարավոր ռիսկերը կանխելու համար Բաբկեն Թունյանի գլխավորությամբ հանձնաժողովականներն այցելել են սահմանի համապատասխան հատված, տեղում ծանոթացել իրավիճակին ու այն քննարկել պետական բոլոր շահագրգեր կառույցների հետ։ Արձանագրվել է, որ տեղի է ունեցել շահագործման կանոնների խախտում։ Մշակվել են մեխանիզմներ, որոնցով պետությունը կիրականացնի վերահսկողություն։ Ավազի արդյունահանման լիցենզիա է տրամադրված շուրջ 20 ընկերության։ Նախ նորմերն են հստակեցվում, լիազորություններն են հստակեցվում, տեխնիկական լուծումներ են տրվում, որ մեքենաները պետք է GPS համակարգերով համալրված լինեն, որպեսզի իրենց տեղաշարժը տեսանելի լինի պետական կառույցների համար։ GPS համակարգի բացակայության այն ընդհանուր սերվերին չմիացնելու դեպքում նախատեսված է վարչական պատասխանատվություն նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով։ Բաբկեն Թունյանը փարատում է արդյունահանողների մտահոգություններն ու հավելում. Նրանք, ովքեր կաշխատեն օրենքի դաշտում, որևէ խնդիր չեն ունենա։ Գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովում էլ քննարկվել է արտադպրոցական հաստատություններում դասավանդող մանկավարժների աշխատավարձերի բարձրացման հարցը։ Նախագիծը ներկայացրել է կառավարությունը, այն բխում է մինչև 2030 թվականը կրթության պետական ծրագրից և քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական խոստումներից։ Հնարավորություն կընձեռվի մարզական, երաժշտական և արվեստի դպրոցների շուրջ 7000 մանկավարժների կամավոր ատեստավորման բարձրացնել աշխատավարձերը։ Գործընթացը կիրականացվի փուլային տարբերակով։ Առաջին փուլով այդ շուրջ 7000 մեր մանկավարժների 30%, այսինքն 2300 եւ ավելի մանկավարժների համար նախատեսել ենք ատեստավորման գործընթաց եւ կախված ատեստավորման ըստ էության արդյունքից նրանց աշխատավարձը կբարձրանա 60,000, 80,000 եւ 100,000 դրամի չափով։ Ատեստավորման նվազագույն շեմը չհաղթահարած ուսուցիչներին պետությունը կատարելագործվելու հնարավորություն կտա։ Սիսակ Գաբրիելյանը կարծում է, որ արմատական լուծումների գնալը սխալ է։ Հնարավորություն ենք տալիս անգամ այն ուսուցիչներին, այն մանկավարժներին, ովքեր կամավոր ատեստավորման արդյունքում չեն հաղթահարել այդ նվազագույն շեմը, պետության հաշվին, սա շատ կարևոր է, գնալ և մասնակցել վերապատրաստման դասընթացների և կրկին անգամ դիմել։ Կարծում եմ, այս շրջափուլը կլինի առաջիկա մի քանի տարիների համար։ Նախատեսվում է բոլոր կրթական հաստատություններում ատեստավորման գործընթացն ավարտին հասցնել մինչև 2026 թվականը։ Կրթության մասին օրենքում իրականացվող փոփոխություն արտադպրոցական հաստատությունների մանկավարժների ատեստավորման մասով խորհրդարանն առաջիկա հերթական նիստում կքննարկի 24 ժամյա ռեժիմով։ Մինչ այժմ հանրակրթական դպրոցներից ատեստավորվել է շուրջ 6000 ուսուցիչ։ Ատեստավորումն իրականացվում է էլեկտրոնային տարբերակով, նշում է հանձնաժողովի նախագահն ու հավելում, որ մարդկային գործոնը զրոյի է հասցված։ Կառավարության ներկայացրած քրեական դատավարության օրենսգրքում և դատախազության մասին օրենքում փոփոխությունները քննարկվել են պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում։ Նպատակն է բարձրացնել դատախազության գործնեության արդյունավետությունը։ Դատախազությունը հնարավորություն է վերապահվում մասնակից լինել և անհրաժեշտության դեպքում լուծել համայնքային միջոցների տնօրինման և այդ օղակին պատճառված վնասի դեպքում դատավարական իրավական գործընթացները։
Դեռ նախորդ տարի կառավարությունը խորհրդարան բերեց հարկային օրենսգրքի փոփոխությունները, դրանք վերաբերում էին բանկերին ու ֆինանսական կազմակերպություններին։ Օրենսդրական փաթեթը 2022-ին ազգային ժողովն ընդունեց առաջին ընթերցմամբ։ Ինչպես փաստում է Բաբկենթունյանը, կադրույթ, որը լրացուցիչ քննարկման կարիք ունի, խոսքը վերաբերում է բանկերի տնօրինման տակ անցած գրավադրված անշարժ գույքերին։ Նոր կադաստրային արժեքների մասին օրենքով բանկերը անկախ նրանից այդ գույքը ինչքանով կվաճառեն, հարկը պետք է տան ըստ կադաստրային արժեքի։ Մեզ ներկայացված մի օրինակ, գույքի արժեքը 150 միլիոն դրամ է, սակայն կադաստրային արժեքը 700 միլիոն դրամ է։ Ստացվում է, որ բանկը պետք է 150 միլիոն դրամով փաստացի այդ անշարժ գույքը վաճարի, բայց ավելացված արժեքի հարկ վճարի 700 միլիոն դրամի համար, ինչը ստացվում է իր համար արդեն լրիվ անիմաստ է դարձնում այդ գործարքը։ Խնդիրը կոնսենսուսով լուծելու համար ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը հրավիրել էր աշխատանքային քննարկում, որին մասնակցում էին բանկերի ներկայացուցիչները։ Մեր երկրում կա 18 բանկ, մեծ մասը կանգնած է լրացուցիչ հարկային պարտավորությունների առաջ։ Եթե նույնիսկ մենք նայում ենք, որ անշարժ գույքի գները մի փոքր ավելացել են, միևնույն այստեղ ակնհայտորեն դեռևս էական շեղում կա շուկայական գնի և կադաստրային արժեքի միջև։ Բանկերի ներկայացուցիչները ստեղծված իրավիճակում ակնկալում են համակողմանի ընդունելի լուծում։ Առաջարկը այն էր, որ մենք թույլ տանք, մինչև նոր կադաստրային արժեքների մասին օրենքի ուժի մեջ մտնելը գրավադրած անշարժ գույքերի մասով, կիրառենք հին մոտեցումները։ Թունյանը հավելում է, որ հանձնաժողովում կքննարկվի և խնդրի լուծման համար բալանսավորված մոտեցում կցուցաբերվի։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները հանդիպել են Եվրոպայում Միացյալ Նահանգների անվտանգության և համագործակցության հանձնաժողովի ավակ խորհրդական Մայքլ Սեսիրի հետ, կարևորելով Հայաստանում ժողովրդավարության ամրապնդումը, ինչպես նաև տարածաշրջանում խաղաղության հաստատումը, կողմերն ընդգծել են այդ ուղղությամբ համագործակցությունը շարունակելու իրենց պատրաստակամությունը։ Ազգային ժողովի падգամավորները հյուրի ուշադրությունը հրավիրել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին անվտանգային խնդիրներին։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Հայաստանի և Սլովենիայի ջերմ հարաբերությունները օրենսդիր մարմինների բարեկամական խմբերի միջև արդյունավետ կապը կարևորել է Հայաստան-Սլովենիա բարեկամական խմբի ղեկավար Սեյրան Օհանյանը Սլովենիա-Հայաստան բարեկամական խմբի հետ առցանց հանդիպմանը։ Հայ խորհրդարանականները ներկայացրել են տարածաշրջանում տիրող իրավիճակը, անդրադարձել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակմանը։ Նրանք հույս են հայտնել, որ Եվրոպայի գործընկերների կողմից հարցի կարգավորման ուղղված քայլեր կձեռնարկվեն։ Միջպետական հարաբերությունների շրջանակում կողմերը կարևորել են խորհրդարանական դիվանագիտության դերը։ Հայ-Իրաքյան հարաբերությունները վերջին տարիներին սերտացել են թե գործադիր, թե օրենսդիր մակարդակներում։ Ռուստամ Բաքոյանը հանդիպել է մեր երկրում Իրաքի գործերի ժամանակավոր հավատարմատարին։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է խորհրդարանական դիվանագիտության դերը երկկողմ հարաբերությունների զարգացման ընթացքն ապահովելու գործում։ Քննարկվել են երկկողմ առևտրատնտեսական հարաբերությունների հեռանկարները, գործարար կապերի խթանման, առևտրաշրջանառության ծավալների մեծացման ու փոխայցերի ակտիվացման հարցերը։ Անդրադարձ է եղել նաև առաջիկայում Իրաք-Հայաստան բարեկամական խմբի մեր երկիր այցի օրակարգին։ Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակին Ադրբեջանի կողմից ծրագրված էթնիկ բնաջնջում իրականացնելու քաղաքականությունը Հայաստան-Սերբիա բարեկամական խմբի ղեկավար Հայկ Մամիջանյանը անդրադարձել է Հայաստանում Սերբիայի արտակարգ և լիազոր դեսպանի հետ հանդիպմանը։ Կողմերն ընդգծել են, որ Հայաստանի և Սերբիայի միջև գոյություն ունեցող խորհրդարանական դիվանագիտությունն ու մի շարք ոլորտներում համագործակցությունը զարգանալու լուրջ ներուժ ունեն։ Նշվել է, որ փոխգործակցության օրակարգին նոր բովանդակություն և դինամիկա հաղորդելու ցանկությունը մեծ է։ Անդրադարձ է եղել տնտեսական զբոսաշրջության մշակութային, գիտական ու կրթական ոլորտներում համագործակցությանը։ Ազգային ժողովի պատվիրակությունը Վոլգոգրադում մասնակցել է Ստալինգրադի ճակատամարտի 80-ամյակին նվիրված միջոցառումներին։ Ստալինգրադի ճակատամարտին մասնակցել է 30,000 հայորդի, որից 10,000-ը զոհվել է։ Այցի շրջանակում խորհրդանականները հանդիպել են Վոլգոգրադի նահանգապետին։ Նախատեսվում է հանդիպում նաև քաղաքային դումայի ղեկավարի հետ։ Կարևորվել է այն հանգամանքը, որ այս ցանր ու բարդ ժամանակաշրջանում հայկական պաշտոնական պատվիրակությունն ու հայկական համայնքը ներկայացված են բոլոր միջոցառումներին։ Սա
Սիրելի հայրենակիցներ, շարունակվում է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի Ապորինի շրջափակումը, որ նորստորե խորացնում է Լեռնային Ղարաբաղի 120 000 բնակիչների առջև ծառացած հումանիտար ճգնաժամը։ Շրջափակման առաջին իսկ օրվանից Հայաստանի Հանրապետությունը հնարավոր քաղաքական և դիվանագիտական խողովակներով, այդ թվում խորհրդարանական դիվանագիտության միջոցով, միջազգային հանրությանը իրազեկել և կոչ է արել հասցեական դատապարտել և գործունք այլեր իրականացնել Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող կյանքի ճանապարհը ապաշրջապակելու ուղղությամբ։ Եվ այսօր չնայած շարունակվող բլոկադային, կարող ենք արձանագրել, որ հայկական դիվանագիտությանը հաջողվել է միջազգային հանրության շրջանում ձևավորել կոնսենսուս առ այն, որ շրջափակումը ուղղակիորեն իրականացվում է Բաքվի կողմից և բնավ կապ չունի բնապահպանական օրակարգերի հետ։ Ուստի Ադրբեջանը պետք է վերականգնի Լաչինի միջանցքով անխափան երթևեկությունը երկու ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ակնկալել ռուս խաղաղապահների կողմից իրենց պատասխանատվության գոտում վերահսկողության վերականգնումը, համաձայն նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դրույթների։ Սիրելի քաղաքացիներ, գալիք շաբաթ ազգային ժողովում տեղի կունենան հերթական նիստերը, որոնց ընթացքում գլխավոր դատախազի միջնորդությամբ կքննարկենք Հայաստան խմբակցության ղեկավար, նախկինում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին պատգամավորական անձեռնմխելիությունից ծրկելու հարցը։ Բազմիցս ենք խոսել մեր քաղաքական ուժի ստանձնած կարևորագույն հանձնարարություններից մեկի՝ կոռուպցիայի դեմ հետևողական պայքարի մասին։ Եվ չնայած վերջին տարիներին մեր երկրին պատուհասած վարդագույն խնդիրների, երբևէ հետ չենք կանգնել այս հանձնարարությունը իրականացնելու ճանապարհից։ Արդարացի են դիտողությունները, որ դրա տեմպերը երբեմն չեն համապատասխանել մեր բոլորի սպասելիքներին, սակայն մշտապես կարևորել ենք ինստիտուցիոնալ լուծումները և գործիքակազմերը։ Սիրելի հայրենակիցներ, միջազգային չթուլացող լարվածության պայմաններում մեր տարածաշրջանում անվտանգային վիճակը ևս կայուն չէ։ Մշտապես, բայց հատկապես այս իրավիճակում մեր բոլոր քայլերը միտված են հնարավորինս սերտ պահելու Հայաստանը աշխարհակահաղաղական օրակարգերի մեջ ներքաշվելուց։ Փոխարենը իրականացվող քաղաքականությունը բխում է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի շահերը սպասած հարկելու հրամայականից։ Բոլորիս մաղթում եմ խաղաղ շաբաթավերջ։ Շնորհակալություն։